Բարեցի սիրելի հերոստատիտող, ավասի կրգին անգամ եթերում է Կարից փափուկ հերոստանախագիծը։ Այսօր միասին պատրաստելու ենք ստեյք եւ կարտոֆիլի խույս։ Եկեք անցնենք գործ։ Սիրելի հերոստատիտողներ, մեր հաղորդման գործընկերն է Mr. Isle ընկերությունը, որը պաշտոնապես ներկայացնում է մի շարք հայտնի բրենդներ։ Ясно солныш Գաբրանկանիշի վարսագի փաթիլները, որը բոլորիս նախաճաշի անբաժանելի ընկերն է։ Ուդեսնիցա Գաբրանկանիշի հրաշակորց եւ յուրահատուկ ալյուրների դեսականին։ Սենսոյ Գաբրանկանիշը, որը հայտնի է իր սոյայի սոսերի եւ ֆունչոզա լապշաների լայն դեսականիով։ Եվ վերջապես լավ Գաբրանկանիշը, որը նույնպես հայտնի է բոլորիս համեմունքների ամենամեծ ու բազմազան դեսականիով։ Լավ գա, համերի արվեստ։ Նշեմ հադուկ, որ դվյալ Գաբրանկանիշերի դեսականին ձեր բերելիս ըստուքեք ներգրող Mr. Isle ընկերության մագնիշումը, որը ձերց կբահիցես գեղց Գաբրանկաներից։ Շնորհակալություն Mr. Isle ընկերությանը մեր գողքին լինելու համար։ Tomahawk steak. Տավարի միս 250 գրամ, մեղր 50 գրամ, մանանեղ 50 գրամ, սև պղպեղ, աղ։ Ինչպես ցեզ ասեցի եւ քրելով հաստատեցի, այսօր իր այդ պատրաստելու ենք Tomahawk, այսինքն կացնաձև ստեյք։ Tomahawk բառացիորեն նշանակում է պատերազմական կացին, այս միսը քանի որ նման է կացնի, այդ իսկ պատճառով իրեն անվանել են Tomahawk պատերազմական այդ կացինից ելնելով։ Ստեյք պատրաստելու դարբեր եղանակներ կան։ Եթե ցանկանում եք rare, այսինքն քիչ եփած, պետք է մսի ներսի չերմաստիճանը լինի 52-ից 55 աստիճան։ Եթե սիրում եք medium, այսինքն միջին եփածությամբ, պետք է մսի ներսի չերմաստիճանը լինի 55-ից 60 աստիճան։ Եթե սիրում եք medium well, այսինքն միջինից մի քիչ ավելի լավ եփած, ուրեմն միսի ներսի դակությունը պետք է լինի 60-ից 65 աստիճան։ Եթե ուզում եք պատրաստ լինի ձեր միսը medium well, այսինքն լավ medium, պետք է պատրաստեք 65-ից 69 աստիճան, եւ եթե դուք սիրում եք միսը եփած լինի շատ լավ, այսինքն well down, շատ լավ եփած, ուրեմն դուք պետք է պատրաստեք միսը այնպես, որ իր ներսի ջերմաստիճանը լինի 71 պլյուս աստիճան։ Մենք այս միսը պետք է պատրաստենք չերոցի մեջ, մինչ չերոց տնելը միսը երկու կողմը պետք է զմրսենք։ Ինչ է նշանակում միսը զմրսել։ Այսպես կձևավոր մի հատ թավա ենք վերցնում ճուգունից, ցանգալի է որ ճուգունից լինի։ Թավան լավ դակացնում ենք։ Մեր թավան դականում է, իրան մի փոքր գարակ են վելացնում, կարող եք եւ չավելացնել, եթե վստահում եք ձեր տապակին, այս դեպքում ես շատ եմ վստահում, որովհետեւ կոմպլեքս բառն է իմ գործընկերը, այդ իսկ պատճառով ես չեմ վախենում, որ միսը կգտնի, բայց այնուամենայնիվ, որպես ցես ցույց տամ, գարակ պիտի տնեմ։ Տապակը պետք է լավ դականա, ամենակարևոր հատկություններից մեկը ստեյք եփելուց դա է, պետք է ուշադիր լինեք ձեր տաբագի դակության աստիճանին, ինքը լավ դականալուց հետո միսը նոր պետք է սկսեք զմրսել։ Հետո այս գեղեցիկ գդորը ես համեմելու եմ մեղրով եւ մանանեխով եւ դեղատրելու եմ 260 աստիճան նախապես տակացած ջերոցի մեջ ու մոտավորապես 25-ից 30 րոպե եփելու եմ։ Ստեյք հասկացողությունը առաջին անգամ պատմության մեջ 1690-ականներին Լոնդոնում է հանդիպում մեզ, եւ այդպիսի ռեստորաններ են բացում, որ Chop House-ա գոչում այդ ռեստորանները, որ միայն տղամարդկանց են մատուցում, այսինքն միայն հաճախորդները լինում են տղամարդիկ, չգիտեմ ինչու համար։ Եվ այնուհետև տարածվում է այս ուտելիքը Եվրոպայում 19-րդ դարում,
այնուհետև գնում է Ամերիկա եւ Ամերիկայում ինքը անվանափոխումը դառնում է անվանումը բոլորի թայտնի steak house անվանումը, որը արդեն գիտեք, որ Երևանում էլ բավականին steak house-եր կան ու այս ուտելիքը արդեն գիտեք, որ մեր առօրյայի մեջ բավականին ծանոթ է բոլորիդ։ Տաբագը արդեն մոտավորապես հասնում է այդ տաքության, հիմա մի քիչ կարակ դնեմ, կարակն էլ հալվի, մի քիչ ինչ մեծ տանակ ընդրեցի։ Դա այս ծուխից չենք վախենում, որտեւ այս պարակային գարակը նույնիսկ վառվի, քանի որ ընդհանուր դեսկը սա չի լինելու, կարող ենք այդպես գույնը փոխած գարակով էլ թողնել, խնդիր չի։ Այստեղ մեզ համար կարևորը այն գծերն ստանալն է, դրա համար էլ այսպես մի քիչ գարակ արեցի, ուղիղ տնենք։ Ես ընդհանրապես նախընտրում եմ ստեյքը, արդեն նոր եմ սովորել, կարող եմ ասել, կամաց-կամաց rare, այսինքն քիչ եմ բաժեմ ուտում, բայց նախկինում նախընտրում էի medium, այսինքն միջին եմ բաժությամ, բայց հիմա ավելի սիրում եմ, որ միսը մի քիչ հում, այսինքն մի քիչ չէ, լավ էլ հումա։ Ընդամենը այսպես վերև ներքև անում ենք եւ ուտում ենք։ Հայաստանում մի քիչ մարդիկ վախենում են, ասում են, որ վայ հում միս եւ այլն եւ այլն, բայց ջերմաստիճաններ կան, որ այդ ջերմաստիճանում մսի մեջից այդ վախենալու բոլոր իրավիճակները կորչում են։ Մի հատ այսպես սխալ արեցի, տեսակ անմիջապես այս սխալիս վրա ցեզել բացատրեմ։ Եթե ուզում ենք միսը լավ վիճակով մատուցենք, ուրեմն ընդամենը մեկ անգամ իրավունք ունենք շրջելու։ Եթե ես թողեցի այս միսը, այս հաստության միսը առնվազն 3 րոպե պետք է թողնեմ, միայն մեկ անգամ շրջելու եմ, որպեսզի այս երեսն էլ կարողանամ այդ գծերը ստանալ, եւ նոր արդեն իրա վրա պետք է կսեմ այդ սոսը, որը որոշել եմ, ու դնեմ ջերոցի մեջ։ Բավականին լավ արդեն մշակույթ կա Արգենտինայում, գիտեք, Արգենտինայում էլ steak house-երը շատ տարածված են։ Երբ լինում եք steak house-երում, ցեզ երկու գույնի քարտ են տալիս, եւ այդ քարտը լինում է կանաչ եւ գարմիր։ Եթե ցեր ապսեի գողքը դուք չշրջեք եւ գարմիր չսարքեք ցեր քարտը, անվերջ ցեր ապսեի մեջ steak կարող են մատուցել, եւ երբ արդեն գույնը փոխեք եւ գարմիր սարքեք, այն ժամանակ մատուցողները կանգնում են ցեզ steak մատուցելուց։ Այս ընթացքում կարող եք ուրիշ համեմունքները ավելացնել, արդեն դա ձեր ցանկությունն է, բայց քանի որ ես մանանեխ եմ օգտագործելու եւ մանանեխը արդեն ինքնին բավականին ուժեղ համեմունք է եւ մեղր, այդ իսկ պատճառով ես միայն հիմա գույմա իրան այսպես սմրսելուց օգտագործելու եմ միայն գարակը։ Դե ասեցի ու բան հիշեցի, կարող եմ մի քիչ ցե բղբեղ օգտագործել, լավ գա մեր երկրորդ գործընկերոջ համեմունքներից, բավականին համուհոտ ունեցող սերբերբերա իսկապես առաջարկեմ, փորձեք եւ անդրադարձեք, ինձ մեկնաբանություն արեք, ուղարկեք ձեր գարձիկը, ես օգտագործում եմ եւ իսկապես շատ դրուս գալիս եմ։ Արդեն կարող եմ շրջել։ Տեսեք ինչ սիրուն է, արդեն նկատ այդ գիծերը ստացվել են, միսը համարյա արդեն այս կողմից ծմրսվել է, մնում է, տեսեք համարյա մի մադի չափ եփվել է, նույնիսկ այս տագից նույնպես պիտի եփվի, այնուհետև ես այս փայտի վրա պետք է քաշեմ, վրան կսեմ այդ համեմունքները, այսինքն մանանեխը եւ իմ ընդրած այդ մեղրը, ու գնանք ջերոց։ Ընդհանրապես բազմավիսի գարնիներ, այսինքն խաբարտներ մատուցում են ստեյքի հետ, ես այսօր ցեզ համար ընտրել եմ կարտոֆիլի խույս, որը մեր
արորիա ցանկի մեջ բավականին շատ ենք իրարում, թվում է թե մեզ հեշտ ու դելիք է, բայց երբ արդեն իր բատմության էլ մի քիչ խորանում եք, տեսնում եք, որ բավականին հին բատմություն ունի նաև այդ փյուրեն, այսինքն այդ հյուսը կարտոֆիլի, այսօր մենք համեմած ձենք սարքելու այդ հյուսը, մեջը սխտոր դի ավելացնենք, կրիմ բանիր դի ավելացնենք եւ այն, եկեք այս միսը վերջացնեմ, նոր անդրադառնամ հյուսին։ Վերջ, զմրսելու գործը եղավ, այդ մենք վերջացեցինք, հիմա մի քիչ փայտի վրա քաշեմ, որ դա քան սարչի ինքը, որպեսզի կարողանամ մանանեխն ու մեղրը քսել վրա։ Եկավ։ Խոշոր աղ։ Խոշոր աղը օգտագործում եմ դակ եղած ժամանակ, որ իսկապես ավելի հեշտ է հալվում այսպես, հակառակորդին եթե սարը օգտագործում եք, խոշոր աղը կարող է մնալ։ Սև բղբեղ։ Սև բղբեղ, մի քիչ կարակ, ստեյքը սիրում եմ, որ ձեռքով աշխատես, եկեք ես էլ այդպես անեմ, ասենք ձեռքով, կսենք կարակը, սենյակային դակությամբ անպայման պետք է ստեյքը բերեք սենյակային դակություն, սանրանից անեցիք, պետք է թողնեք, եթե կարող եք ժամանակ ունեք, չեք շտապում, մեկ ժամ անպայման, մեկ ժամից ավել էլ կարող եք, ինքը անպայման պետք է հասնի սենյակային դակությամբ, այնուհետև սկսեք այս բոլոր գործողությունները։ Կարճիցա, մեղր և գարչիցա, կարող եք ասել այս ինչ ես անում, բայց հավատացեք, փորձեք, պիտի տեսնեք, որ շատ-շատ գեղեցիկ համատրվում են իրարու հետ, ու մսին շատ-շատ սազումա այս խառնուրդը, այս թանցրուկը կարող ենք ասել, որտև այս թանցրուկով է փյուրիա հիմա ենք, այսպես խառնեցինք, ուրեմն թանցրուկը պատրաստեցինք, որը ստեյքը այս թանցրուկով պետք է ծածկենք, վերցնենք մեր այսպես ասած չերոցի սինին, այս ցանցը այս բարակային գործ է տեսնելու, դնում ենք այսպես այս սինի վրա, միսը վերցնում ենք, այս հյութը չենք թողնում այնտեղ, ենք արի այսպես, ասում ենք այստեղ, և սկսում ենք թանցրուկը կսել ու գնալ չերոց։ Կարող եք վրցին օգտագործել, բայց վրցինը պիտի անդադ թանցրուկ այն կողմից այս կողմ պիտի բերի, ավելի լավ այսպես կթալով լցնել, դագի այդ շոգիացած հեղուկն էլ մյուս կողմից է համեմելու, բայց այն կողմին էլ կսելու եմ անպայման։ Սա
առաջի երես սկսեցինք, երկրորդ երեսն էլ կսենք եւ արդեն կարող ենք չերոց մտցնել։ Վերջ, գնացինք չերոց։ 260 աստիճան, 25 րոպեից կես ժամ։ Անպայման պետք է դեղատրենք միջին հարգում, այսպես։ Միսը արդեն չերոցում է, մենք խոհանոցը հավաքենք և անցնենք կարտոֆիլի խույսին։ Tomahawk steak. Պատրաստման եղանակը. Ստեյքը պատրաստելու եղանակը կախված է ձեր նախասիրությունից։ Եկեք հետևենք մեր շեֆ խոհարարի պատրաստման եղանակին։ Ատգուրմանա ապրանքանիշը ներկայացնում է բարձր որակի հատգեղենի և բահածոների ամենից ամենահամեղ տեսականին։ Նոր համ, նոր անուն մեր շուկայում։ Փորձեք եվրոպական արդատության հադնդիր ոլորն, քաղցր եգիպտացորենի հատիկներ, խրտխրտան կորնիշոններ, չիլիով, նաև կորնիշոններ, չիլիով և սխտորով։ Ատգուրմանան առաջարգում է բարձր որակի երկար, գլոր, շոգեհատած պրինցների տեսականի, հնդկացավար, ոսպ, ցավար, թեղին ոլոր և հաճար։ Ամենից ամենահամեղ։ Կարտոֆիլով հյուս։ Կարտոֆիլ 4 հատ, կարակ 100 գրամ, պանիր կրեմ 50 գրամ, սխտոր 3 պճեղ, կաթ 50 միլիլիտր, աղ, սպիտակ պղպեղ։ Եկեք սկսենք միասին կարտոֆիլի հյուսը պատրաստել։ Մի փոքր դարբեր հյուս է սա կարտոֆիլի, մեջը այլ համեմունքներ կան։ Ուրեմն, առաջին հերթին պետք է հալեցնենք կարակ, մի քիչ զեյթունի ձեթով, որպեսզի մեր կարակը չվարվի։ Սա արդեն դարձեմ բազմիցս կրկնել եմ, կարակը չվարվելու համար պետք է զեյթունի ձեթ կամ ձեթ ավելացնենք մեջը։ Մենք մի փոքր ձեթ պիտի ավելացնենք մեջը։ Սխտորները ճզմենք, այսինց շատ մանրացնել պետք չի, գցենք կրակին, կարակի մեջ, որ մի քիչ կարմրի, ու արդեն կարտոֆիլը կարող ենք դնել, նախապես խաշված կարտոֆիլ է, ինչպես տեսնում եք, կարտոֆիլի փյուրեն նույնպես, կարտոֆիլի հյուսը նույնպես, բավականին հին պատմություն ունի, հավատացեք, որ ես էլ ամեն անգամ պատրաստվելուց նոր բաներ եմ սովորում նաև, կարտոֆիլի հյուսը նույնպես հին պատմություն ունի, որտև կարտոֆիլը բավականին հին բանջարեղենը ասեմ, բանջարեղենը, իսկ կարտոֆիլը տաբակի մեջ, սխտորի հետ ինքը մի քիչ համե առնում, պետք է տականա, որպեսի կարողանամ իրեն ճզմել, ինչ տականա, այսը պանեմ, հետո կարտոֆիլի հյուսի մեջ պետք է ավելացնեմ կրիմ բանիրը, կաթը, սպիտակ բղբեղ ենք օգտագործելու այս պարակայում, որովհետև չենք ուզում մեր փյուրեի մեջ սև բղբեղի հատիկներ երևան, այդ պատճառով սպիտակ բղբեղ ենք օգտագործում, եկեք բղբեղը գցեմ, ավելացրեցի բղբեղը, աղ, խոշոր, արդեն նկատեցիք, որ ես միայն խոշոր աղ եմ օգտագործում, երկելը միշտ հանգստացնում է գործանելուց և խուճապի չեք մատնում սարքելիս և տեսնում եք, որ ինչ-որ բան այն չի, բայց երկը միշտ միշտ փրկում է իրավիճակները։ Այս դեպքում մենք խնդիր չունենք, բայց նորից ասում եմ, որ երկեք միշտ պատրաստելիս շատ ավոգնում, ինքը իմ 5-րդ կամ ինչ-որ 6-րդ համեմունքն է, կարող եմ ասել։ Կարտոֆիլը ճզմում ենք և արդեն կրիմ բանիրը ավելացնելու պահը եկավ, կրիմ բանիրս էլ ավելացնեմ,
Որպեսի այստեղ հյութային, այսինքն ջրային մի հատ մասը ստանանք այս պանիրով, նոր մեր կաթը պետք է լցնենք, կաթը պետք է լինի սենյակային դակության, եւ մեր փյուրեն կաթը քաշելուց հետո պատրաստ է լինելու։ Վերջ մեր խույսը կաթը քաշե եւ թանցրանա։ Պատրաստենք մատուցման համար։ Տեսեք, այսպես գրեթե սպիտակ կարտոֆիլի խույս։ Այս կաթը պիտի քաշի եւ կարող ենք տակը անջատել։ Կարտոֆիլով խյուս, պատրաստման եղանակը։ Կարտոֆիլները խաշել, այնուհետև մաքրել եւ գոլ վիճակում ճզմել։ Կաթսայի մեջ ավելացնել կարաքը, կաթը, կրեմ պանիրը եւ սխտորը։ Մի լավ խառնել, ստանալ մածուցիկ զանգված եւ նոր կրակը անջատել։ Եկեք պատրաստվենք մատուցման։ Ուրեմն փրեն լցնենք խույսը մեր քերեցիկ այս ափսեի մեջ։ Եվ մատուցելուց այսօր մեր բոլոր գործընկերներից արդեն կարող ենք հիշատակել այսօր այս ափսեի մեջ փյուրեն պիտի ձևավորեմ, որին համեմելու եմ Միստրայել ընկերության սոսերով։ Հետո ստեկն եմ հանելու և դրա կողքը դնելու եմ Ատ Գուրմանա ընկերության թթուվարունգը։ Դուք կարող եք այս խույսը նաև պատրաստել Ատ Գուրմանայի կանաչ ոլորներով, ինչու՞ չէ։ Սա համարենք որ այսպես մեր ոչ վերջնական դեսկը մատուցման համար։ Պատրաստ է փյուրեն։ Եկեք միսը հանեմ։ Ալե հոպ։ Oh my god. Ta-ra-na. Na-na-na-na. Ay-ay-ay-ay. Սա մեր թամահավք ստեյքն է, արդեն պատրաստ, այսպես մատուցեմ փայտի վրա։ Ուրեմն թթուվարունգ, այս իրա հյութից անմիջապես, որ արդեն կսել էինք վրան և ջերոց էինք դսել, ու Միստրայել ընկերության այս կիսաքաղցր սոսը հյուսի համար եմ օգտագործելու, կարող եմ ամիջապես և գող կտնեն, լավ, եկեք այսպես անենք։ Սերպտեղ։ Եվ վերջ, պատրաստենք մատուցման։ Այսօր միասին այցելեցինք Լոնդոն, Լոնդոնից հասանք Ամերիկա, Ամերիկայից Արգենտինա։ Եվ միասին պատրաստեցինք թամահավք ստեյք և կարտոֆիլով խույս։ Իմ հարուստ խոհանոցից այսօր այսքանը կհանդիպենք։